Կերամա Մարացի ընկերության նորաբաց խանութ սրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա Մարացի ամենամեծ խանութ սրահը Դավիթ Անհախտի 6-ասեում։ Բարի երեկո բոլորին, այսօր հատուկ օր է վիտամին ակումբում, այսօր նույնիսկ մեր հյուրերը ուղղակի հյուրեր չեն, այսօր այստեղ շատ հայտնի և սիրված մարդիկ են, որոնք մեզ հետ են եղել մեր առաջին քայլերից սկսած։ Եկեք ծափարեք նրանց, Անդրե, Սոֆի Մխեյան, Աշոտ Լյուդվիգովիչ, Ավետ Բարսեղյան, Զարուհի Բաբայան։ Բարի երեկո սիրելի հյուրեր, այսօր դուք այստեղ չեք, որպեսզի դա լինի ոնց որ միշտ, հարցազրույցի տեսքով կամ դուք ասում եք ես կատակում եմ, դուք կատակում եք, ես ծիծաղում եմ ֆորմատի մեջ, այսօր դուք այստեղ եք, որպեսզի բոլորս միասին վերհիշենք մեր Արամ MP3-ի անցած ճանապարհը։ Եկեք ծափարենք Արամ MP3-ին, այսօրվա վիտամինը կոչվում է Արամ MP3 Benefis։ Շնորհակալություն Արամի անունից։ Սա նշանակում է, որ այսօր մենք բոլորս վերհիշելու ենք Արամ MP3-ի հետ կապված նրա ամենասիրված համարներից մի քանիսը, որտեվ այդքան շատ ժամանակ չունենք։ Դե ինչ, հուշ երեկո է, այո, այսօր Արամի հուշ երեկոն է։ Եկեք ծափարենք և հրավիրենք բեմ Արամ MP3-ին և Արմուշին և առաջին համարը կոչվում է Սերենատ սիրած աղջկա համար։ Ողջույն սիրելիս, ես եկել եմ ասեմ, որ սիրում եմ քեզ, և եթե դու չես հավատում իմ բարբաջներին, ապա հավատա իմ երգերին, կյանքս։ Երգին։ Գնաց։ Only you can make all this change in me. Only you are my destiny. Only you and you alone can do me like I do, and I fill my heart with love for only you. Ծերացանք այդ տղա։ Ես սերենադ էր, թե ծերենադ։ Իշ կյանք, եկել ես աղջկա սիրտ գրավելու մի հատ նորմալ երգ երգի, մտածելու տեղ տուր, մի քիչ փշակ հաղվեմ։ Վարշե նոր զգացում հասկանում եմ։ Հաջորդ երգը միանշանակ քեզ դուր կգա, կյանքը սիրո մասին է, գնաց։ Դավա։
Վայնասունը դրել ես բարիչ։ Կարող եք դա շիրիմից ես եկել, արա։ Մատ նորմալ երգի։ Լավ, կյանք դու մենակ մի Մատ ռոմանտիկա Ես մնցրու քեզ շատ եմ սիրում, հաջորդ երկում ասած։ Դավայ։ Yesterday Oh, my trouble seems so far away. Դի սաղ օրը մենք կարաոկեներում երգում ենք, ուրիշ արդի երգեր հասկանում ես։ Ես մեկը դու չեկավ միգուցե այս մեկը հենց Դավայ։ You're my heart, you're my soul I keep it shining everywhere I go You're my heart, you're my soul I stay holy and it's forever Stay with you together Stop! Լսի, ձեր տանը միջև հիմա լույս չկա։ Կյանք, Բա, միջև հիմա փեչի վրա պլեճեր եք անում, հա։ չէ կյանքս Բայց ինչ հին երգեր ես երգում, արա։ Լսի, արդեն հասկանում ես, ոնց որ արդեն ներվերս չի դիմանում, հեսա կարող է դուռը փակել։ Չէ Մինապես սպասին դեղ ավելի լավ երկեր կան Կո դուր հաստատ կգեց կեզ շատ եմ սույն դուն տրավի Դավայ, մի քիչ ժամանակակից հասկանում ես։ I love you baby Ինչ։ You are so beautiful to me. You are so beautiful. Պապային ասում է, էլի։ Stop։ Պապային ասում է, ես բալկոնը մի 2 մետր էլ առաջ սարքի։ Ինչի կյանք Որ քացովիշների բերնի տարես իչեր ես երկում։ Մենք նորմալ ասում եմ արդեն ներվերս իրարը խախտում, հասկանում ես արդեն չեմ դիմ։ Արա նոր զերո, ռոմանտիկայից զերո, հասկանում ես դու եկել ես սերենադ երկես, դու եկել ես գրավես, դու եկել ես փշակ հաղասնես, հասկանում ես այդ ինչա։ Դավայ մի հատ նորմալ երգի թե չէ ելմե մեթա։ Շուշը, դավայ։ Հաջող։ Ճեստով հաջող։ Բայց ես լավ երկեր Ինչ տասրալավ, մատ ինձ ասա, ինչ տասրալավ։ Լավ օքեյ մյուս երկը խնդրում եմ մեր ես մեկը սիրով մասին այ Դες արդեն վերջինն էլ չեմ դիմա։ Այս երկը Դավայ։ Wise men say only fools sin. For I can't help falling in love with you. Stop, mama, ինչ ես անում։ Ինչ եմ անում։ Իքի մաման եկե մի հատ ինյան գնայի։ Այ քեզի բան թող համար։ Պատում ես ես կտամ գլխիդ ես այս։ Կյանքս կներ ես մաման եմ Ինչ ես տողներում մաման է։ Վրազը չէ Ինչ սիրուն եմ ես։ Լավ կներս խառնել եմ ես քեզ շատ եմ սիրում ուզում եմ երկեր քեզ համար Գնացինք Բարի եկոսիել երուստադիտող եմ հանդիսատեն կողսեի Շնորհակալություն, դե քանի որ այսօր իմ բենեֆիսն է, դա նշանակում է, որ ես այսօր բեմից չեմ իջնելու Ուզում ենք ձեզ համար ես և Չարենցը ցույց տալ մի համար, որը կոչում է Ես ապրում եմ Հայաստանում Ծափարություններով բեմ հրավիրենք Չարենցին Չարենց! Այո, իմ սաունդթրեքը երգում է հենց Արամը։ Համարը կոչում է Ես ապրում եմ Հայաստանում Սենց հարմար է ուղղակի Գնացինք։ Ես սիրում եմ քնել երաժշտության տակ։ Մի ասում եմ իմ սիրած երգը ու պարկում եմ։
Պարկած մտածում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում ու ամեն օր դա հասկանում եմ։ Քնում եմ տենց մտքերով, առավոտյան ժամը 7-ին արթնանում եմ շատ հարազատ դարձած ինձ ձայնից։ Ձայն առանց որի ես իմ կյանքը արդեն չեմ պատկերացնում։ J'avais l'esprit. Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Վեր եմ կենում, միացնում եմ հեռուստացույցը ու տեսնում եմ, որ Bentley ընկերությունը 3 վաճառքի անել նոր շքեղ մոդելի 2 ավտոմեքենա։ Պուլտով անջատում եմ երազանքներս ու իջնում եմ խանութ։ Ու ճանապարհին քիչ ամնում ընկնում այդ Bentley-ներից մեկի տակ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Սուրճ եմ գնում, դուրս եմ գալիս խանութից, քայլում եմ դեպի տուն։ Ինձ ընդառաջ գալիս է շատ ժամանակակից ճաշակով հագնված մի աղջիկ, գեղեցիկ մեյքափով, շատ հմայիչ, դեմքից ակամայից ժպիտ է առաջանում։ Մոտենում ենք իրար, աղջիկը նայում է ինձ ու ասում է. Լսրան նայում, քիչ շատ չնայեցիր, վրես այդ ծելեպուզիկ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Շարունակում եմ քայլել ու դիմացովս մի հատ ջիպ անցնում, որի մեջից լսում է շատ բարձր երաժշտություն։ Ես քեզ համար վարդին։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում, իսկ ինքը Հայաստանում ապրում է։ Բարձրանում եմ տուն, առավոտյան ժամը 9-ի կողմերն է, սուրճը դնում եմ գազ օջախի վրա, ցերեկը ժամը 3-ի կողմերը սուրճը արդեն պատրաստ է, ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Սուրճ եմ խմում ու հանկարծ լսում եմ, որ դուռը թակում են։ Բացում եմ իմ շատ վաղեմի հարևանն է, ինձանից պարտքով փող ա ուզում, մի շաբաթով $1000։ Դե ասում եմ իմ 1000 տարվա հարևանն է, ոնց չտամ։ Տալիս եմ գումարը, անցնում եմ մի շաբաթ, հարևանից ձեն չկա, 2 շաբաթ հարևանից ձեն չկա։ Զանգում եմ հեռախոսը անջատած է, բարձրանում եմ տուն, դուռը ծեծում եմ, բացող չկա։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում, իսկ ինքը էլ Հայաստանում չի ապրում։ Այդ ամեն ինչից հոգնած որոշում եմ գնալ ինչ-որ տեղ հանգստանալու։ Տոմս եմ գնում ու թռնում եմ Լոս Անջելես։ Քայլում եմ Գլենդելի փողոցներով ու դիմացովս ջիպ անցնում, որի մեջից լսվում է շատ բարձր երաժշտություն։ Ես քեզ համար այս չարեցի չէ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Ու այդ ամեն ինչից ավելի ներվայնացած ես որոշում եմ գնալ ավելի հեռու։ Թռնում եմ Ավստրալիա, ապրում եմ Սիդնեյում մի քանի ամիս։ Բայց զգում եմ, որ կարոտում եմ իմ հայրենիքը։ Զգում եմ, որ կարոտում եմ ամեն ինչ, ամեն մի ծառ, ամեն մի քար։ Զգում եմ, որ իմ հայրենիքը շատ թանկ է ինձ համար։ Մեր ջուրը, մեր հողը շատ թանկ է ինձ համար, մանավանդ Երևանի կենտրոնում հողը շատ թանկ է ինձ համար։ Ու հասկանում եմ, որ ես պետք է հետ գամ, որովհետև ներսից ինչ որ ձայն ինձ հետ է կանչում։ J'avais l'esprit. Ու հասկանում եմ, որ ես պետք է ապրեմ Հայաստանում։ Չարե։ Արամեն Պետրի։ Շնորհակալություն, հաջորդ սիրված համարը կոչվում է ընդունելություն կոնսերվատորիայում։ Դիմավորեք Արամեն Պետրի Տիկո եւ Վաչե։ Հաջորդը, տենանք ինձ ինչա լինելու։ Երկի տղա ջան։ Ջահել կյանքս միակամից դառնացավ, երբ սիրելիս առած պատճառ հեռացավ, առաջի սերիմ անմոռաց, սրտիս վրա սիրո հետ մնաց, սիրո փուլեր նավախ, էլ չմնաց։ Ստոպ, տղա ջան, մեր կյանքը դառնացավ, Ստոպ, տղա ջան, ես ինչ ես անում, դու չէ երկեցիր, երկեցիր վրեքներս, ես ինչ ես անում, տղա ջան։ Մի երկու օր առաջ էլ պապատ էր զանգե, հեռախոսով երկեց վրեքներս, այնպես որ դու ընդունված ես ուդի բաժին։ Գնա մի տարուց կգաս։ գնա։ Բայց խի, Որտեվ մի տարուց հազիվ էլ ճարես ուդ։ Գնա, տղա ջան։
Հələ ինչ վիճակա։ Գիտես ինչա 15 հոգի անվճար 30 հոգի վճարով ենք ընդունել, այսինքն տեղերը վրծավ։ Վերջ, հա։ Բայց ուր ես գնում մի րոպե լիքը դիմորդ կա։ Տեղ չունենք, ոնց ենք այդ դիմորդներին ընդունելու։ Չենք ընդունելու, կտրում են գնում են։ Ուրեմն Կտրում ենք, որտեղ մարդիկ եկե հասել են, հո չենք պահի, կտրում ենք։ Գալիս է կտրում ենք, հաջորդը։ Հաջորդը։ Արեց ես։ Էսի ձևս մտնում, էսի ձևս բարևում, մի հատ դուրս։ Հաջորդը։ Հաջորդը։ Ես ուղղակի բարի։ Ես գոռում ես։ Գոռում ես։ Հանձնաժողովի նախագահը գոռում է։ Մի հատ դուրս շփոթվի։ Դուրս։ Ձերները խփում ես սորայսի։ Հաջորդը, կտրվի։ հաջորդը։ Դուրս շփոթվի։ Դուրս։ Հասկացա, այս ձև եք ձեզ պահում է։ Ես կբողոքեմ կրթության եւ գիտության աշոտյան։ Լավ երկի ինչ պտի դու երկես է երկիլ է։ I was born by the river, yeah, and a sinner man. Oh, my poor mother, she can hardly pay the price. Ստոպ տղա ջան, այդ գուսյանական երկերով ոչ մեկի չես զարմացնի այսօր։ Դու գոնե Ջորջ Բենսոնին գիտես։ Nothing's gonna change my love for Դու Ջորջ Բենսոնին ով չգիտի։ Հələ մի րոպե, John Legend։ We're just ordinary people. We don't know which way to go. Take it slow. Լավ տղա ջան, լասը դու ընդհանրապես ինչի ես ուզում ընդունվես կոնսերվատորիա։ Ես ուզում եմ ընդունվել կոնսերվատորիա, ավարտել գերազանց եւ դառնալ հայտնի էստրադային երգիչ։ Կարող է գիտես ռեստորան ես եկել։ Էսի կոնսերվատորիա տղա ջան, ստեղ մարդիկ ընդունվում, սովորում, ավարտում ու ոչի բան չեն դառնում, էդում կորում են։ Դու էսի գիտ ռեստորան չի սա քո համար հայտնի է։ Հələ մի րոպե, դու տղա ես։ Դու вообще տղա ես։ Հա։ Yo. Դու вообще Հաջորդը։ Ես կարամ աղջկա ձայնով է երգեմ։ Trying to make you go to rehab. I said no. Yes, I was blind to think of going back. I said no. Լավ, այդ սելենցիոնը լթարգի։ Բայց դու պտի Հայաստանում էլ աշխատես, չէ՞, դու հայերեն գունեկարում ես ես։ Հայերեն։ Երևանի գիշերներում լուսնի ափսեն է գլորվում։ Հա, բայց դու փողը պտի աշխատես, չէ՞։ Երևանի գիշերներում լուսնի ափսեն է գլորվում ու հրավոր անվարձան։ Իսկ ավելի շատ, հələ ավելի շատ։ Երևան գնալու եմ, հիմնական Երևանում մնալու եմ, Երևան գնալու։ Իսկ եթե ավելի շատ փող։ Երևան։ Լավ, տղա ջան, չասինք այդքան ու դու գյորմամիշ ես, մի քիչ հանգստացի։ Լսի Թոմասյան։ Նա ինչ եմ ասում։ Տեղ չունենք, արի մի հատ խնդիրներ, մի հատ փորձություն։ Փորձություն սենց, քո համերգն է 5000 հոգի եկել է դա։ 5000։ Նստած են դալիճում, համերգդ վերջացել է եւ մարդիկ չեն գնում։ Ոնց ես քշելու այդ մարդկանց։ Չեն գնում։ Նստել են, չեն գնում։ Eponia Perensai Madame Totaina Perensai Լավ, բայց ոնց է չլինի մի 3 հոգի կլասիկա սիրող կլինի կմնա։ Oy negan incidare no me bimore niente nare incidare Համաձայն եմ էդի հաստատ կսատ կսնի, հա։ Ոսկե չկան։ Լավ, մի հատ է փորձություն, ուշադիր լսի։ Համերգիտ նախորենա, քեզ չուզողները պատկերացրա եկել են գիշերը բերանդ կլեել են։ Ինչ ես տենց նայում, 02 նայ ամբողջ օրը կլեյած բերանով երկիշներ են վխտում փողոց։ 5000 հոգի քեզ սպասում։ 5000 հոգի քեզ։ 5000։ Բերանը կլեյած ոնց ես երկելու, տղա ջան։ Տաղանդա, բայց տեղ չունենք, չէ, տարբերակ չկա։
Լսի հելա լա։ Պատկերացրա sense մի բան։ Հելա Ամերիկից նախորդին քո կոնկուրենտները, ճուզողները եկել են եւ լեզուտ կտրել են։ Ինչ ես տեսնեմ, 02-ն այ ամբողջ օրը կադրած լեզուներով երկիշները վխտում են, տղա ջան։ Մի հատ հիմա լեզուտ կտրածա 5000 հոգի կեր։ 5000 հոգի, 5000 հոգի։ Ոնց ես երկելու։ Քեգեցին թունանանա քեքյանը Նեգանը կարբերը դու Հայաստանի կողմեգան Չկա, Թոմասյան, հաստատ չկա, ոչ միտեղ չկա։ Հələ մենք գնա նայի կարողան դե տեղ ունենք հələ։ Մեզ տղային պտի ընդունենք, չեն կարա, տղա ջան արի նստի, դու ընդունված ես ապրես, դու շատ տաղանդավոր տղա ես, Ես հավատացեք, ես կաշխատեմ շատ, շնորհակալ այո, ես հավատում եմ։ Չէ, Թոմասյան, ոչ միտեղ էլ չկա։ Երկի ինչ ես երկելու։ Ինչ երկել։ Երկի տղա ջան, մի հատ դու շպրտվի, ես իր ձև ես խոսում հաստատում։ Արամ է պետի ձեր ծափահարությունները Արամին եվս մեկ անգամ։ Կաչ է, իգրա Շնորհակալություն, կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Նորույթ Fastnet-ի կողմից։ Այսուհետ կարող եք ունենալ ցանկացած երկրի վիրտուալ հեռախոսահամարներ գտնվելով Հայաստանում։ Իսկ իմանալու համար, թե դա ձեր ինչին է պետք, զանգահարեք 54 73 20։ Fastnet կապի լավագույն ուղի։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ եւ ուրախ լինեք։ Պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին եւ վայելեք երեկոն։ Դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Իսկ հաջորդ համարի համար մեզ պետք է մի աղջիկ դահլիճից, որը չունի ընկեր, եղբայր, ամուսնացած չէ։ Չէ, կատակ եմ անում, իրականում ով այդ համարցակը։ Մենք այս համարը միշտ մեր սիրված համարներից անում ենք դահլիճից։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Եղիսաբեթ։ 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 Հուսով եմ 16-ից բարձր եք։ Այո։ Համեցեք։ Այս պահին դուք մեր Վաչեի ընկերուհին եք։ Շոումեն մատուցողը։ Привет, կյանքս։ Ոնց ես։ Ես կոնգերն եմ, ինչ ես ես վախենում ես։ Բռնեցել։ Ինչ ես մի վախեցի, մի հատ հիշացրի անունդ ինչ էր, ընկերուհիսա, բայց հարց։ Եղիսաբեթ։ Այ հիմա ես պիտի վախենամ։ Որ չվախենակ։ Լավ, կյանքը ես բանը, սնգերներս են խորհուրդ տվել ես վայրը, ասում են շատ օրիգինալ, ինքը տենց կաֆե է բան, չգիտեմ, ես էլ եմ առաջին անգամ, մի հատ բան կանչենք մատուցողին, մի բան պատվիրենք, հա? Չէ, բան չկա, մատուցող, լավ, մատուցող, նայ, երեխա օրիգինալ է, չէ, արդեն։ Մեր մատուցողը մի հրաշք է, միշտ ձերը կողքին է նա, ինչ որ ուզում եք կկատանի, առանց չայևոյի։ Լավն է, չէ։ Բարև ձեզ, հա, բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Ողջույն, մեզ բանը, մետ մենյուն բերեք մինչև որոշենք, էլի։ Շատ լավ։ Ձեզ էլ մենյու։ Չէ։ Դուք ուրիշ բան։ Մենք կբավարարվենք։
Միկրոֆոնով ռեստորանում։ Մենք մի հատով կբավարարենք։ Մի մենյուով կբավարարվեք։ Հա, Քա։ Ես- տիպա չէ։ Բա հետո մի քիչ պատմի քո մասին։ Ծնվել եմ Գերմանիայում, ապրում եմ Երևանում, դեռ չեմ մահացել։ Շատ սպառիչ էր։ Էլ դրանից հետո չգիտեմ էլ ինչ ա Ես քո լինում։ ընկերուհին եմ։ Օ, հա, մահանալուց հետո իմ ընկերուին հետաքրիր։ Լավ, բանը, օրես մոխրամանը կեղտոտ ես ինչ վիճակը, լեմ այդ մատուցող, ես ասեմ տպո, մատուցող։ Հա, էլի պարում, հա։ Մեր մատուցողը մի հրաշք է, միշտ ձերը կողքին է նա, ինչ որ ուզում է կկատարի, առանց չարևոյի։ Այո, ճիշտ ասած մենյում ոչ պատրաստ չէր մենյուն, դրա համար չբերեցի, ինչև պատրաստվի ինչ է պետք։ Այս մոխրամանը փոխեք էլի մեր։ Այ, ներողություն։ Մաքուրը բերեք։ Շատ լավ, ներողություն։ Բա ինչ կուտես, մի հատ կարող եմ ինչև այդ մտածենք, ինչ կուտես։ Մի հատ գերմանական քյուֆտա։ Կարող է։ Գերմանիա։ Այ, Հա։ կարելի է։ Կարելի։ Ուրիշ ինչ-որ ցանկություններ բան չկան։ Շատ եմ, բայց պետք չի։ Կարող եմ խաշլամի ջուր։ Չէ։ Չէ։ Լավ, արի դեմ այդ սուրճ վերցնենք, հա, մինչև կողմնորոշվենք։ Մատուցող։ Թեյ։ Փան լսեցի։ Էլի հայս երկը լավ է։ Մեր մատուցողը մի հրաշք է, միշտ ձերը կողքին է նա, ինչ որ ուզում է կկատարի, առանց չարևոյի։ Այո, լսում եմ ձեզ։ Բանը հոգնեցնում եք, մեզ սուրճ բերեք, էլի, սուրճ։ Սուրճ։ Այո, սուրճ։ Շատ լավ։ Սզվսին է արդեն իրենց երկերով իսկականից չա կատարվում։ Լավ ես, բայց ես բան չէի ասել, բայց ես բան չէի ասել, ես չի չա կատարվում անը, լավ Մեր մատուցողը մի հրաշք է, միշտ ձերը կողքին է նա, ինչ որ ուզում է կկատարի, առանց չարևոյի։ Ներողություն մոռացա ասեմ, սուրճը դառը թե քաղցր։ Արդեն դառը։ Դու քաղցր։ Դու գրավոր քաղցր։ Շատ լավ։ Զզվսին իրենց երկերով։ Քեզ դուր է գալի, հա, անընդհատ նույն բանը, արդեն գժվսրի սրանք։ Ասում եմ բանը, հաշիվը վերցնենք եթանք ուղղակի մի հատ պրոբլեմ կա կյանք։ Զուգարան եմ ուզում։ Արա լավ ես ինչ թարս է, զուգարան եմ ուզում, մեծ հիմա ասեմ էլի գալու են երկեն մի ժամ։ Արա լավ, ինչ անեն, կարող է բանը ուրիշ ձև ասեմ, մեծ զուգանի տեղը ջեյք ասի։ Արա լավ ես։ Մեծ զուգանի տեղը ջեյք ասի։ Ձյաձ։ Հոպար, մորքուր, մատուցող։ Մեր մատուցողը մի հրաշք է, դիմացի իջները կողքին է նա, դիմացի, ինչ որ ուզում է կկատարի, առանց չարևոյի։ Այո, ինչ է պետք։ Արդեն ոչի բան։
Լավա, սաղ տակա։ Բայց կողմնորոշվեք, հա, խնդրում եմ, երկար ժամանակ եմ Խնդրում եմ արի հաշիվը վերցնենք գնանք էլի կյանք, խնդրում եմ էլի։ Պրոբլեմ չեմ։ Ուղղակի որ հեսա նորից ասեմ գալու եմ պարեն, կարող ասում եմ ուրիշ լեզվով ասենք։ Կարամ գերմաներեն ասեմ։ Գիտի սապրստը, հայերեմ գիտես ոնց է։ Չէ։ Դե բիձև ասա լավ, ճապոներեն ասա։ Իրանք էլ են տեխնիկայից լավ։ Շաում։ Մի հատ ասա լավ, գերմաներեն ասա։ Ցանտի։ Այս գերմաներեն Գերմանիայում աֆիցան չիլնում։ Դու Գերմանիայում Քիչուշեի։ Կարող ես այս Բանգլադեշի Գերմանիայում ես դու ապրում։ Մեկը ոչ մեկ գերմաներեն չի հասկանում, չէ։ Չէ։ Թալը։ Չէ, այդ թալենը ուրիշ բան է։ Ուզում ես ես դուզ գամ դու խոսացեք մի հատ իրար հետ, հասկացեք։ Դու մի խանդի։ Ոչ թե չա։ Լավ ռուսերեն գիտես։ Ինչ գիտես։ Որ քեզ եմ սիրում։ Հələ մի րոպե հետո։ Աստղերը երկնքում։ Սեր եմ հսում։ Այդ բանը շեշտից հետո ավելի լավ է ես ասեմ, մատուցող, եկեք փրկեք, էլի նոր։ Մատուցողը մի հրաշք է, միշտ ձեր կողքին է նա, ինչ որ ուզում է կկատարի, հանած շայևոյի։ Ինչ եք կամենում։ Լավ, ես սա արդեն ոնց որ անձնական ինձ է վիրավորանք, ես չգիտեմ, մի հատ հլը ձեր մենեջերին կանչեք։ Ասա ախպերս։ Ես ինքն է մենեջերը, ուրեմն ձեր տնօրենին կանչեք։ Ոչ տնօրեն ասում ես, դու ոչ տնօրեն ասում ես։ Այդ սխալն է, Գյորգի սխալն է։ Շնորհակալություն քեզ։ Եվս մեկ անգամ եկեք սապարենք այս աղջկան Կալյամը։ Շնորհակալություն տղաներին, ինչպես հիշում եք, մենք ունենք էջ, որը հումորային չէր, երաժշտական էջ, ու մենք մինչև հիմա էլ կարծում ենք, որ կան երգեր, որոնք կարող են հնչել այլ տարբերակով։ Ձեզ ենք ներկայացնում մեր ամենաառաջին քավերը պատրաստված Գարիկի եւ Արամ MP3-ի մասնակցությամբ։ Դիմավորեք Գարիկ եւ Արամ MP3։ Ծաղկած գարում է չորս կողմում բոլոր ձյունը հավել է գարնան արևի աղբորը սիրտը չի բուժվում ծավի ախ ոնց անեմ ծավատ բուժեմ մայրի
Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, շնորհակալություն, որ ծափերով եւ ձեր ներկայությամբ փորձում եք օգնել Արամեն Պետրին հաղթել եւ հաղթանակը բերել Եվրատեսիլից Հայաստան։ Եկեք Արամին ցանկանանք հաղթանակ, որտեղ նրա հաղթանակը բոլորիս հաղթանակն է։ Սիրելի հյուրեր,
Էլի դալի, շնորհակալություն, իրոք շնորհակալություն այսքան ողջևորելու համար։ Արամեն Պետրին շատ երկար ճանապարհ է անցել, ես հուսով եմ, որ նա կարդարացնի բոլորի սպասելիքները եւ առաջին հերթին իր սպասելիքները։ Մենք այսօր ուղղակի շատ կարճ դիտեցինք Արամեն Պետրի շատ երկար ճանապարհը վիտամին ակումբում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիդ։ Stop, ախպեր, ընկեր, stop, ախպեր։